Այսօր ժամը 11-ին Աղթալայի լեռնարստացման կոմբինատի վարչական շենքի դարպասների մոտ ընկերության աշխատողների աշխատավարձի ուշացման, աշխատանքային ծանր պայմանների բարելավման և աշխատանքային արտահագուստ հատկացնելու պահանջով նախորդին հայտարարված բողոքի ցույցը տեղի չունեցավ, որովհետև ապարաս ՍՊ-ի տեղի պատասխանատուները վստահեցրել էին, որ հոկտեմբերի 1-ից 1.2 միլիոն դոլար պարտքերի դիմաց լեռնարստացման կոմբինատի կառավարումը հանձնվելու է ապարաս ՍՊ-ին։ Հաշվի առնելով ԼՀԿ-ի ասենք ծանր վիճակը, մեր կամպանիան ապարաժը աշխատողներին պարտք չի կուտակել, ժամանակին տվել աշխատավարձը։ Այո։ Հաշվի առնելով, որ մնացած ժողովուրդ էլի պետք է աշխատեն, որ էլի կապված է ապարաժի հետ, մենք շարունակել ենք աշխատել։ Սպասելով լույսի, ես համոզված եմ, որ նույնիսկ հոկտեմբերի 6-ը չի ասնի, շուտով կաշխատենք։ Պայմանավորվածություններ ունեն ձեր տեղեկությունները։ Նախնական կա, հիմա այդ պայմանավորվածությունը փուլում է, իրավիճակից դուրս գալու համար միայն աշխատելն է։ Ճիշտ աշխատանքի դեպքում ամեն ինչ է իրատեղ։ Մոտավորապես երբ կսկսեք աշխատել։ Ամսի 1-ից։ Ամսի 1-ը շատ հրահանգ չունեմ, բայց դա իմ կարծիքն է։ Վերջինիս ներկայացուցիչն էլ բանվորներին խոստացել էր հոկտեմբերի 1-ին վճարել նրանց աշխատավարձը, կարգաբերել ԼՀԿ-ի գործերը և բանվորներին առաջարկել էր սպասել։ Այսօր առավոտյան Աղթալայի Սարահարթ թաղամասի հրապարակում հավաքված բանվորները լրագրողներին հայտնեցին, որ հոկտեմբերի 1-ին իրենց աշխատավարձը չվճարելու դեպքում կսկսեն իրենց նախատեսած ցույցերը։ Նրանց մեծ մասը խուսափեցին խոսել լրագրողների հետ։ Ընդհանուր առմամբ Աղթալայում տիրում էր վախի մթնոլորտ։ Բանվորները ոչ մի բան չեն մտածում։ Դե հարցը բանվոր չկա։ Ինչու՞։ Որովհետև կազմակերպած չէ։ Մեր ժողովուրդը Եթե մեկը խոսում է, մի քանիսը հետ են փախչում իր աստվում, թե մենակ մեզ։ Ոչ մեկ չի կայլում։ Չեն կարող։ Բոլորը վախում են, ասում են կարող է ժամանակի ընթացքում գործից հանել։ Այսինքն չեն հավատում, որ կարող է պետությունը ժողովրդին տեր կա։ Չեն հավատում, հավատում։ Հա, իրականում չեն նկատում։ Metal Prince Ltd. ընկերությանը պատկանող ԼՀԿ-ում վերջին տարիներին շարունակվող ֆինանսական ճգնաժամը շարունակում է խորանալ։ Այն արդեն ծանր հետևանքներ է թողնում Աղթալայի բնակչության սոցիալական կյանքի և քաղաքային տնտեսության վրա։ Ներկայումս լեռնարստացման կոմբինատի ֆինանսական պարտքերը կազմում են ավելի քան 10 միլիոն դոլար։ Ստեղծված իրավիճակում փաստորեն զբանվորների Մադլեն Թաշյանը լեռնարստացման կոմբինատի կառավարումը այժմ էլ որոշել է ընկերության 1.2 միլիոն դոլար պարտքի դիմաց հանձնել ապարաս ՍՊ-ին։ Լուրը լեռնարստացման կոմբինատի կառավարիչ Արմեն Նախդալյանը անհավանական չհամարեց։ Ես նման ինֆորմացիա չեմ տիրապետում, չեմ կարող այդ հաստատեմ կամ բացառեմ։ Այսուհանդերձ Աղթալայում այսօր խուճապ էր։ Քաղաքի 8 խանութներից 6-ը փակ էին։ Դրանք չէին աշխատում ԼՀԿ-ի աշխատողների պարտքերի պատճառով։ Աղթալայում մարդիկ անհանգիստ էին իրենց աշխատատեղերը կորցնելու համար։ ԼՀԿ-ից ունե՞ք մարդիկ, որոնք ձեզ պարտքեր։ Ունենք։ Պարտաճանաչ հաճախորդներ ունեմ շատ։ Բայց հիմա վճարել են։ Չեն վճարել, որովհետև աշխատավարձ չեն ստացել առայժմ։ Ահա։ Այդ խանութը հիմա բաց է։ Չէ, չէ։ Բայց ի՞նչ է փակ։ Որովհետև փող չեմ տալի։ Հա։ Ինքն էլ չի կարող աղեր դուրանել։ Լեռնարստացման ֆաբրիկայի աշխատողների պարտքերի պատճառով է, հա։ Որն է այդ խանութը։ Եթե կարելի է ցույց տվեք, հա։ Այսօրվանից փակա, չգիտեմ, ուր են, ոնց են, ոչ մի բան չգիտեմ։ Ահա։ Եթե իչավոր հաճախել չկա։ Ահա։